Դուք դիտում եք առաջին լրատվականի Կիրակլոնիա ամփոփիչ թողարկումը, տաղավարում Աբրահամ Գասպարյանն է բարև ձեզ։ Անցնող շաբաթվա ամենաքննարկվող եւ հաջորդ տասնորյակի ամենասպասելի իրադարձությունը կկայանա Ֆրանսիայի Սենատում։ Օրենսդիրմանի մարմնի վերին պալատի անդամները կքվեարկեն այդ երկրում հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծին իրավական ուժ տալու օգտին։ Եվրոպայի լոբիստներն այս օրերին մաքոքային հանդիպումների մեջ են հնարավորինս շատ ձայներ ապահովելու համար։ Իսկ Թուրքիան դարձյալ խուճապի մեջ է երկշաբաթյա խռովությունից հետո։ Փարիզում Թուրքիայի դեսպան Թահսին Բուրջուղլուն կրկին վերադարձել է նստավայր օրինագծի ընդունմանը խոչընդոտող ծրագրեր մշակելու համար։ Իսկ մինչև քվեարկությունը ֆրանսիական քաղաքական ուժերն արդեն իսկ հստակեցրել են իրենց դիրքորոշումն այս հարցում։ Այսպես սոցիալիստներն ու կոմունիստները կողմ կքվեարկեն հունվարի 23-ին քննարկվելիք ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինագծին։ Անցնող շաբաթ հայտնի դարձավ այդ երկու կուսակցությունների գործադիր կոմիտեների ղեկավարներ Ֆրանսուա Ռեփսամենի եւ Նիկոլ Բորվո Կոհեն Սիթի դիրքորոշումները։ Սոցիալիստների մեծ մասը կողմ է քվեարկելու օրինագծին, սակայն կուսակցության այն անդամները, ովքեր չեն ցանկանա կողմ քվեարկել, ազատ կլինեն իրենց ընտրության մեջ, հայտարարել էր Ռեփսամենը։ Նա նաև ընդգծել էր, որ օրինագիծը չի վերաբերում հիշողության, այլ առնչվում է ներկայիրականությանը, իսկ մասնավորապես հայերի համար այն արդարության փաստաթուղթ է։ Մեր կուսակցությունը կողմ է քվեարկելու օրինագծին, և դա անելու ենք մեկ մարդու նման, իր հերթին հայտարարել էր կոմունիստների առաջնորդ Նիկոլ Բորվո Կոհեն Սիթը։ Կոմնակիցների կողքին կան նաև դեմ քվեարկելու պատրաստակամություն հայտնած սենատորներ, մասնավորապես Եվրոպական ժողովրդավարական և սոցիալական ժողովի խմբակցությունը, կանաչների խմբակցությունը, իշխող կուսակցությունից 15 սենատոր։ Դիտորդների հաշվարկով 348 սենատորներից 283-ը կամ 80%-ից ավելին կքվեարկեն հոգուտ օրինագծի։ Նման հարաբերակցության պարագայում օրինագիծը սենատի կողմից ընդունելու հավանականությունը շատ մեծ է։ 1943 թվականին դաշնակից երկրները Թեհրանում կոնֆերանս էին անցկացնում։ Այնտեղ էին Վինստոն Չերչիլը, Յոսիֆ Ստալինը ու Ֆրանկլին Ռուզվելտը, որոնք ծրագրում էին նացիստական Գերմանիայի ջախջախումը։ Իսկ Հիտլերը հարյուրավոր խմբեր էր ուղարկել Իրան դաշնակիցների ղեկավարներին ահաբեկչության ենթարկելով համաշխարհային պատերազմում բեկում մտցնելու համար։ Կոնֆերանսը Էվրիկա կոդային անվանումով անցկացվեց խորհրդային դեսպանատանը, որի շենքերից մեկը դարձավ Միացյալ Նահանգների նախագահ Ռուզվելտի նստավայրը, քանի որ ամերիկյան առաքելության շենքը գտնվում էր արվարձանում և անվտանգ չէր համարվում։ Խորհրդային և բրիտանական դեսպանատները բաժանող փողոցի տակով էլ թուներ էր անցում։ Այդ հատվածը խիստ հսկողության տակ էր։ Գևորգ Վարդանյանի խումբը հետախուզության 7 սպաներով բացահայտեց ավելի քան 400 նացիստական գործակալների, որոնց էլ ձերբակալեցին խորհրդային զորքերը։ Աշխարհահռչակ հետախույզ Գևորգ Վարդանյանն անցնող շաբաթ հրաժեշտ տվեց մեզ։ Նրա պրոֆեսիոնալ գործունեությունը բեկեց մարդկության ճակատագիրն ու պատմության ընթացքը։ Թե ով էր իրականում Գևորգ Վարդանյանը, հարցի պատասխանի վրա գլուխը կկոտրեն ոչ մեկ տասնամյակ։ Ծնված և մեծացած լինելով Թեհրանում, նույնպես խորհրդային հետախույզ Անդրեյ Վարդանյանի ընտանիքում, Գևորգն արդեն 16 տարեկանից գնաց հոր հետքերով։ 19 տարեկանում 1943 թվականին նա հաջողացրեց բացահայտել Հիտլերի ամենագաղտնի նախագծերից մեկը՝ Ստալինի, Ռուզվելտի և Չերչիլի ֆիզիկական ոչնչացումը։ Եվ դա արվեց առանց մի կրակոցի, քանի որ, ինչպես իր վերջին հարցազրույցներից մեկում նշել էր Գևորգ Վարդանյանը, եթե հետախույզը կրակեց, ապա նա դադարում է հետախույզ լինելուց։ Պարսկական էջը փակելուց հետո Տերև Տիկին Վարդանյանները վերադառնում են խորհրդային միություն, իսկ ավելի կոնկրետ Հայաստան, որտեղ ընդունվում և ավարտում են Երևանի պետական համալսարանի օտար լեզուների ֆակուլտետը։ Այդ ժամանակից Վարդանյան զույգի կապը մայր հայրենիքի հետ այլևս երբեք չի դադարում։ Այդ մասին գիտեին, սակայն միայն շատ որոշակի շրջանակներում, և իմացան նաև լրագրողները, նրանք, ում բախտ էր վիճակվել զրուցել Գևորգ Վարդանյանի հետ։ Նա երբեք Հայաստանի հետ կապը չի խզել, միշտ տարին մի քանի անգամ գալիս էր, և հետաքրքրական է, որ նույնիսկ ծպցյալ աշխատանքի տարիներին արտերկում 30 տարի են առանց մեջ աշխատել, նրանք արձակուրդ էին գալիս ոչ այլ ուր, այլ հայրենի Երևան։ Թե կոնկրետ ինչով են զբաղվել Վարդանյանները Երևանում ուսումն ավարտելուց հետո, հայտնի չէ։ Պաշտոնական տեղեկություններով նրանք համաձայնել են շարունակել գործակցել խորհրդային արտաքին հետախուզությանը, և մինչև 1986 թվականը եղել են ավելի քան 100 երկրում, որոնցից 30-ում ծավալել են հետախուզական գործունեություն։ Այդ ընթացքում Գևորգ Վարդանյանին ճանաչել են որպես իրանցի գործարար կամ իսպանացի լրագրող։ Ի դեպ, Վարդանյանն իր բեղմնավոր գործունեության ընթացքում հասցրել է դառնալ նաև անգլիացի դիվերսանտ։ Ավելի կոնկրետ, նա ներդրվել է բրիտանական դիվերսանտական դպրոց և արդյունքում բացահայտել է խորհրդային միությունում գործող անգլիական հատուկ գործակալներին։
Եվս մեկ հետաքրքիր հանգամանք։ Գևորգ Վարդանյանն ամուսնացել է 3 անգամ եւ բոլոր դեպքերում էլ նույն կնոջ՝ Գոհարի հետ։ Առաջին եւ իրական ամուսնությունը կայացել է Թեհրանում 1946 թվականին։ Մյուս երկու դեպքերում ամուսինները կրկին ամուսնացել են, սակայն ուրիշ ազգանուններով եւ բացառապես առաջադրանք կատարելու համար։ Ի դեպ, Գևորգ Վարդանյանը դարձել է խորհրդային հետախուզության այն բացառիկ գործակալներից մեկն, ով իր գործնեության ընթացքում ոչ մի առաջադրանք չի տապալել եւ ոչ մի անգամ չի բացահայտվել։ Եվ թերևս հենց այս ամենի համար էլ Վարդանյանը դարձավ առաջին հետախույզնում կյանքի օրոք եւ ոչ պատերազմական իրավիճակում շնորվեց խորհրդային ամենաբարձր հերոսի կոչում։ Այդ մասին աշխարհն իմացավ 2000 թվականին, երբ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության 80-ամյակին նվիրված արարողության ժամանակ առաջին անգամ տրվեց նեղ շրջանակներում արդեն իսկ կենթանի լեգենդ համարվող Գևորգ Վարդանյանի իրական անունը։ Լինելով իր իսկ արտահայտությամբ խորապես սովետական մարդ, լեգենդար հետախույզը ոչ մի պահ հայացքը չէր կտրում իր փոքր հայրենիքից Հայաստանից։ Մասնավորապես հայտնի է, որ 1993 թվականին նա հանդիպել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին եւ փաստորեն նրան հետ է պահել ճակատագրական սխալից։ Գևորգ Վարդանյանի հուշերում նշվում է, որ Տեր-Պետրոսյանը որոշել էր լուծարել Հայաստանի արտաքին հետախուզության ծառայությունը, գտնելով, որ այն Հայաստանին այլևս պետք չէ։ Նախագահի եւ հետախույզի առանձնազրույցից հետո որոշում է ոչ միայն պահպանել, այլև ուժեղացնել արտաքին հետախուզությունը։ Եվ միգուցե նաև այդ պատճառով Գևորգ Վարդանյանի ծննդյան 85-ամյակի կապակցությամբ Հայաստանի արդեն 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը նրան շնորհեց պատվոշականաշար, պարգև, որ տրվում է միայն բացառիկ մարդկանց։ Իսկ որ Վարդանյանը հենց այդպիսին էր, երկու կարծիք լինել չի կարը։ Եվ դա ոչ թե որովհետև նրա մահվան լուրը տեղ զբաղեցրեց համաշխարհային գրեթե բոլոր լրատվամիջոցների առաջին տողերում։ Գևորգ Վարդանյանը բացառիկ էր, քանի որ նրա գործունեությունը ապահովեց պատմության բնականոն ընթացքը։ Եվ ինչպես գրում է բրիտանական Daily Telegraph-ը, չլիներ նա, չենք լինի նաև մենք։ Լևոն Սարդարյան, Մայա Խաչատրյան, Հարություն Վարդանյան, առաջին լրատվական։ Միջազգային լրահոսից Հորմուզի նեղուցում առաջին միջադեպն է տեղի ունեցել Միացյալ Նահանգների ռազմածովային ուժերի եւ իրանական նավատորմի միջև։ Ըստ CNN-ի, իրանական ռազմածովային ուժերի մոտորանավակները մոտեցել են Հորմուզի նեղուցով դեպի Պարսից ծոց անցող ամերիկյան Նյու Օրլեանս ռազմատրանսպորտային նավին, կրճատելով հեռավորությունը մինչև 450 մետր, եւ չեն արձագանքել ամերիկյան ռազմանավի զգուշացումներին։ Եվս մեկ միջադեպ տեղի է ունեցել Քուվեյթի ափերի մոտ։ Իրանական մոտորանավակ Վակները այս անգամ եւս մեծ արագությամբ մոտեցել են ամերիկյան ռազմածովային ուժերի ափի պաշտպանության պարեկային նավին։ Բացի այդ, մոտորանավերի վրա կրակելուն պատրաստ հրաձիգներ են երևացել։ Իտալացի փրկարարները շարունակում են որոնել իրենց երկրի ափերի մոտ խորտակված Կոստա Կոնկորդիա նավի 17 անհետ կորածներին։ Նավի խորտակման համար նրանք մեղադրում են նավապետին, որ փախուստի է դիմել նավի խորտակման պահին։ Իտալական լրատվամիջոցների տեղեկացմամբ նավապետ Ֆրանչեսկո Սկետինոն նավից դուրս է եկել ժամը 23:40-ին։ Մինչդեռ վերջին ուղևորները նավից դուրս են բերվել առավոտյան ժամը 6-ի սահմանում։ Նավի վրա գտնվող որոշ ուղևորներ հայտնել են, որ վթարի ժամանակ նավապետը ճաշելիս է եղել երիտասարդ մի աղջկա հետ։ Նրանք պատմել են, որ նավապետը գտնվում էր սրահում, որտեղ բոլորը հավաքվել էին ճաշելու։ Նա առանձին սեղանի շուրջ նստած էր մի կնոջ հետ և գինի էր խմում։ Կապիտանն արդեն ձերբակալված է, նա մեղադրվում է անփութորեն վնաս պատճառելու և ոչ դիտավորյալ սպանության համար։ Նրան սպառվում է 10 տարվա ազատազրկում։ Հիշեցնենք, որ նավապետի հաղորդմամբ Կոստա Կոնկորդիա նավը ճեղքվածք է ստացել բախվելով ստորջրյա ժայռերին, որոնք քարտեզի վրա նշված չեն եղել։ Ի դեպ, փրկված ուղևորներից 7-ը Ղազախստանի քաղաքացիներ են, որոնք Հռոմ հասնելուն պես մասնակցել են իրենց երկրում ընթացող խորհրդարանական ընտրություններին Ղազախստանի դեսպանատանը բացված ընտրատեղամասում։ Իդեպ Ղազախստանի խորհրդարանական ընտրություններն այսօր իրենց մասնակցությունն են բերել նաև Հայաստանում բնակվող Ղազախստանի քաղաքացիները։ Իրենց համանդրական պարտքը կատարելու համար նրանց համար ձևավորվել է ընտրական տեղամաս Ղազախստանի դեսպանատան տարածքում։ 219-րդ տեղամասն այսօր բացվել է առավոտյան ժամ 8-ին և գործել է մինչև երեկոյան ժամը 20-ը։ Հայաստանում գրանցված Ղազախստանի քաղաքացիների թիվը թեև 32-ն է, բայց ժամը 12-ի դրությամբ այստեղ արդեն քվեարկել էր 42 ղազախստանցի։ Նրանցից ոմանք Հայաստանում են հանգստանալու նպատակով, ոմանք էլ ժամանակավոր բնակությամբ։
Իրենց քաղաքացիական պարտքը բարեխղճորեն կատարել են ոչ միայն Երևանում գտնվող, այլև Դիլիջանից եւ Աբովյանից ժամանած Ղազախստանի քաղաքացիները։ Ղազախստանում ընտրությունների ընթացքին հետևել է 917 միջազգային դիտորդ, այդ թվում ԵԱԿ-ից, Հայաստանից նույնպես գնացել են 16 կարճաժամկետ եւ 3 երկարաժամկետ դիտորդներ։ Բայց Երևանյան ընտրատեղամաս Ղազախստանից դիտորդներ չեն ուղարկվել, հաշվի առնելով այստեղ քվեարկողների փոքր թիվը։ Այս ընտրությունների առանձնահատկությունն այն է, որ վերջերս ընդունված օրենսդրությունը երաշխավորում է բազմակուսակցական խորհրդարանի ձևավորում, ասել է մեր երկում Ղազախստանի արտակարգ և լիազոր դեսպանը։ Խորհրդարանի ընտրությունների մասնակցել է 7 կուսակցություն և նրանք բոլորն էլ իհարկե ցանկանում են հայտնվել խորհրդարանում, ասել է դեսպանը, նկատելով, որ ամեն դեպքում կձևավորվի բազմակուսակցական խորհրդարան, կազմված նվազագույնը 2 կուսակցությունից։ Раньше в законодательстве не было. Առաջ օրենսդրությունը չուներ այնպիսի նոր, որը թույլ կտար 7%-անոր չեմը չհաղթահարած կուսակցություններին հայտնվել խորհրդարանը։ Նոր օրենսդրությամբ, եթե որևէ կուսակցություն չի հավաքում 7%, ապա առաջին կուսակցությունը, որը հավաքել է 5 կամ նույնիսկ 3%, իր պատվիրակներն է ունենում խորհրդարանում։ Ամեն մարդ բնականաբար քվեարկում է այն կուսակցության օգտին, որը իր պատկերացմամբ հնարավորություն է տալիս Ղազախստանին կայուն զարգանալ, որը կկարողանա Ղազախստանում ստեղծել կայուն քաղաքացիական հասարակություն և կնպաստի տնտեսական զարգացմանը։ Ղազախստանի մայրաքաղաք Աստանայի կենտրոնում այրվում է Հազրեթ Սուլթան մզկիթը։ Նախնական տվյալներով հրդեհի հրապարակը կազմում է գրեթե 300 քառակուսի մետր։ Հրդեհը մարելու համար գործի են դրվել հրշեջների 32 հաշվարկ, այսինքն ղազախական մայրաքաղաքի ամբողջ կայազորը։ Հրդեհի օջախը գտնվում է շինության վերևի մասում, կենտրոնական գմբեթի շրջանում։ Դեպքի վայր ժամանած Ղազախստանի արտակարգ իրավիճակների նախարար Վլադիմիր Բոշկոն տեղեկացրել է, որ այրվում է գմբեթի փայտե ծածկը։ Այդ իսկ պատճառով ամենամեծ ծխագոյացությունը մզկիթի կենտրոնական սրահում է։ Մզկիթի շինաշխատանքների մասնակցող բոլոր շինարարները տարհանվել են և զոհերու վիրավորներ չկան։ Հազրեթ Սուլթանը Ղազախստանի խոշորագույն մզկիթն է, դրա համար հատկացված տարածքը 11 հեկտար է, իսկ բուն շինությունը զբաղեցնում է 17.7000 քառակուսի մետր տարածք։ Այն ներառում է աղոտքի, հարսանեկան արարողությունների, ընթերցանության և այլ նշանակության տարբեր սրահներ։ Կառույցի ամենամեծ սրահը նախատեսված է 5000 մարդու համար։ Հիմնական գմբեթի բարձրությունը կազմում է 51 մետր։ Մզկիթի կառուցման նախաձեռնությունը երկրի նախագահ Նուր Սուլթան Նազարբայևինն է։ Այն պետք է բացվեր անցած տարվա դեկտեմբերին, նվիրվելով Ղազախստանի անկախության 20-ամյակին, սակայն ավելի ուշ հայտնի դարձավ, որ բացումը հետաձգվում է։ 85 տարեկան հասակում կյանքից հեռացել է Հայկական գյուղատնտեսական ինստիտուտի նախկին ռեկտոր Միքայել Գյուլխասյանը։ Նա եղել է Հայաստանի պետական ագրարային համալսարանի բուսաբուծության և բանջարաբուծության ամբիոնի պրոֆեսոր, գյուղատնտեսական գիտությունների դոկտոր, բարձրագույն դպրոցի գիտությունների միջազգային ակադեմիայի իսկական անդամ, սոցիալիստական աշխատանքի հերոս։ Միքայել Գյուլխասյանի հոգեանգիստը տեղի կունենա հունվարի 16-ին ժամը 18-ին Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում, ուղարկավորությունը հունվարի 17-ին ժամը 13-ին Սուրբ Հովհաննես եկեղեցուց։ Երևանում վաղվանից կգործարկվեն երթևեկության նկատմամբ վերահսկողության և իրավախախտումների արձագանքման տեսախցիկներն ու արագաչափ սարքերը։ Տեսախցիկները տեղակայված են Աբովյան Կորյուն, Կոմիտաս Վաղարշյան, Բաղրամյան Մոսկովյան, Բաղրամյան Պրոշյան, Մաշտոց Թումանյան, Մաշտոց Ամիրյան, Խանջյան Տիգրան Մեծ, Խանջյան Սայատնովա, Արշակունյաց Գրիգոր Լուսավորիչ, Արշակունյաց Գարեգին Նժդեհ փողոցների խաչմերուկներում, իսկ արագաչափ սարքերը Իսակովի, Արշակունյաց, Միասնիկյան, Թբիլիսյան, Աթենքի, Բագրատունյաց, Սարալանջի, Աճարյան, Լենինգրադյան փողոցներում և Երևան-Սևան ավտոճանապարհին։ Այդ սարքերը հնարավորություն կտան խուսափել վթարներից ու հարվածելով օրինախախտ վարորդների գրպանին, կարգ ու կանոն մտցնել երթևեկության կանոնները կոպտորեն խախտողների մեքենա վարելու մշակույթում։ Տնտեսական մշակույթն իհարկե և այդ ուժը կխթանի զերծ մնալ հաճախ ողբերգական ելքով ավարտվող վթարներից։ Տուգանքները սակայն առայժմ իզորու չեն մեզ ապահովագրել մեկ այլ տեսակի խախտումներից, որոնք ավելի ծանր հետևանքներ կարող են ունենալ։ Խոսքը գրավոր լեզվի ու բանավոր խոսքի միջև մեզանում առաջացած այն վիհի մասին է, որը գնալով ավելի է խորանում։ Հեռուստաեթերից սկսած մինչև ոչինչ չասող տափակ հումորներ, սերիալներ ու փողոցային ժարգոն, ամենուր աղավաղված հայերեն է, անգրագետ ու անկիրթ։ Իսկ որն է լուծումը։ Իհարկե ոչ ոսկեղենիկ հայերենով փողոցում և ամենուր խոսելը։ Խոսքը գրագետ ու կիրթ խոսելու, շփվելու, հաղորդակցվելու և այդպիսով մեր կենցաղային մշակույթը չգրեհկացնելու մասին է։
Լեզվական վթարների, գրականի նահանջի ու մեր մայրենիին պատոհասած վտանգների շուրջ լեզվաբանների ու երիտասարդ ուսանողների հետ զրուցել է Մարիանա Հակոբյանը. Բանավոր խոսքում խախտումներն ու վթարները թերևս ավելի շատ են, քան ճանապարհային երթևեկության ժամանակ թույլ տված խախտումներն ու վթարները։ Երկու դեպքում էլ կորուստները մեծ են, հետևանքները հաճախ անդառնալի, քանի որ առանցքում մարդն է ու նրա ճակատագիրը։ Եթե այսօր շատերը վարորդական իրավունք ունեն մեքենա վարելու ու երթևեկության կանոնները լիարժեք չսերտած, ապա մոտավորապես նույն պատկերն է նաև մյուս դեպքում։ Բուհի դիպլոմը երբեմն կարմիր, բայց նույն գույնի դեմք են ընդունում, երբ իրենց մայրենի դեզվի քերականական ամենապարզ հարցերի շուրջ է զրուցավալվում։ Եվ հենց այդ բանավոր խոսքից էլ վթարի է ենթարկվում լեզուն։ Ինչու են մեր հասարակության մեջ այդքան խորն արմատներ գցել ժարգոնն ու գրեհկաբանությունը, ինչու է շարունակաբար աղճատվում մեր բանավոր խոսքը։ Արդեն 20 տարուց ավել սերում է աճում, որը նմանակում է հեռուստաեթերի լեզուն։ Մի ալիքով ցույց եմ տալիս ծամածորություն կատարող աստղերի, այսպես ասենք։ Մյուս հեռուստա ալիքով նրա հետ հարցազրույց եմ վարում այդ աստղի հետ։ Երրորդ ալիքով այցելում են նրա բնակարանը, որպես կանոն դա բավականին շքեղ է։ Ավելին, անպայմանորեն հարցում են, ինչ մեքենա ես վարում, այդ մեքենան անվերապահորեն թանկարժեք է, որից հետո հարցում են մինչև անգամ, ինչպես են վերաբերվում քեզ, վերաբերվում ավտոտեսուչները, և նա պատասխանում է, իհարկե պատահմամբ կանգնեցնում են, բայց հենց տեսնում են ես եմ, իհարկե, և այլն բարի ժպտում են, զրուցում են և ճանապարհում են, աչքը բացած երեխանում պիտի նմանվի։ Իսկ մեր օրյա իդեալները շոու բիզնեսի որոշ կիսագրագետ աստղերը գրեհի հումորիստներն ու սերիալային և պղպջակային օպերաների հերոսներն են, որոնք այնքան ինքնավստահ են աղավաղում լեզուն, կարծես իրենք են սահմանում ոչ միայն հասարակության նորաձևության չափանիշները, այլև բանավոր խոսքի կանոնները։ Շատ տաղանդավոր մարդիկ կան եթերում, նրանք ուզում են լինել լավ երգիծաբան, ուզում են լավ այսպես հումորով զբաղվել, հիշեցնենք նրանց, աշխարհի ոչ մի հանճարեղ կամ շարքային արվեստագետի գրական լեզուն չի խանգարել սրամիտ լինելու համար։ Ընդհակառակը, անճարակ բարդ են դիմում ծամածորությունների, ժարգոնի, գրեհկաբանությունների։ Է օժանդակ բայը վաղուց թոշակի անցել։ Ինչպես պահպանել հարգանքը նրա հանդեպ, երբ այսօր արդեն ժամանակակից որոշ գրողների գրքերն են լույս տեսնում խոսակցական լեզվով։ Համատարած այախոսություն եմ։ Մինչդեռ, ինչպես նշում են մասնագետները, անհեթեթ է, երբ բայի երրորդ դեմքի եզակի թվի դեպքում օգտագործվում է միայն «ան», իսկ հոգնակիի դեպքում «ն» կամ «ենքը»։ Մեր լեզվին պատահասած աղետներից ամենամեծը ահախոսությունն է։ Մեր լեզվի նախաբար «ե»-ի համընդհանուր համահրումն է ու դուրս մղումը բանավոր խոսքից։ Եվ ցավալի է, որ մեր հեռուստատեսությունը ամեն օր ու ամեն ժամ տալիս օրինակներ, թե ինչպիսի անուղելի ահախոսը մեր պաշտոնյան ու մտավորականը, արվեստագետն ու մանկավարժը։ Կարելի է բանավոր խոսքում գործածել տասնյակ ժողովրդախոսակցական և բարբառային բառեր, բայց լինել էախոս և այդ դեպքում խոսքի գրականության տպավորությունը գրեթե չի թուլանում։ Ես նայում եմ, գրականություն եմ ընթերցում, եթե գրականության մեջ, գեղարվեստական գրականության մեջ, այլևս մեր 7-րդ «ն», թույլ տվեք նշեմ, փոխանինվում է «ա» հոդակապով, բնականաբար արդեն տենդենց է գնում խոսելով «այով», իսկ այն տանում է դեպի ժարգոնային մտածողություն, այլևս չենք տարբերակում սեռերը, որովհետև համատարած և արական և իգական սեռը գրեթե խոսում են նույն մակարդակի հայերենով։ Գրական լեզուն, այո, ես դեմ չեմ, կենդանի օրգանիզմ է, այնքանով որքանով միշտ էլ սնվելու է, սնվել է և սնվելու է նաև խոսակցականից, բայց ոչ թե միանգամից հախուռն ամբողջ խոսակցականը տեղափոխել գրական լեզուն։ Ճանապարհ է անցել նոր գրական լեզուն Աբովյանից մինչև այսօր, հղկվել է մեր գրողների կողմից, արվեստագետների կողմից, մտավորականների կողմից, հրապարակախոսների կողմից, այո, ժուռնալիստների կողմից, հղկվել է, չէ՞։ Հայոց լեզուն այսօրվա նորմավորված գրական հայերենն է, որը առատորեն սնվելու է և բարբառներից, և խոսակցական լեզվից, բայց այդ սնունդը պետք է լինի տեղին, ժամանակին չափավոր։ Ժամանակակից պատանիներից ու աղջիկներից շատերն այսօր հետևողական են շատ հարցերում, բայց ոչ իրենց կիրթ ու վայելուչ պահվածքի, մարապաշարի։ Նորաձևության վերջին միտումներին հետևելուց մինչև սոցիալական ցանցերում լուսանկարների տեղադրումն ու տարատեսակ քննարկումները, որոնց ընթացքում նաև գրավոր խոսքում են հայտնվում նոր արտահայտություններ, նույնիսկ նոր եզրույթներ։ Իլֆի ու Պետրովի հերոսուհու Էլոչկայի ոգով այսօր պատանիների բառապաշարի մաս են կազմում «կյանքս ց վերջնա լյավ ղժալ» և այլ նորաթուխ նորաձև արտահայտություններ։
Ժամանակին սկսեցին մի աղկիզնակ օգտագործել, տերի վրա դնել եւ ծառ արտասանել հայ մացիան, չգիտեմ ինչ եւ այլն։ Հետո չգիտես որտեղից ժարգոնից դեպի եթեր թափանցեց, հատկապես հաղորդավարների մոտ ցավոք, լ բառի վրա դնել, տարի վրա դնել մի աղկիզնակ։ Ինչն է պատճառը, որ երիտասարդներն ամաչում եւ բարթութավորվում են մաքուր հայերենով խոսելիս, միթե գեղեցիկը ամոթալի է։ Նախընտրում գրական խոսեմ, բայց դեռ որ կողից չեն հասկանում, ստիպված ժարգոնով են խոսում։ Միջավայրից է կախված։ Ոսկեղենիկ չէ, բայց գրական աշխատում ենք։ Կարծում եմ այստեղից դուրս եկողները ինչ որ չափով գրական խոսում են։ Առանց անհարմար զգալու բերում եմ Մեծն Թումանյանի խոսքերը, թե նա ասում էր, լեզվին չի կարելի կորսետ հագցնել։ Այո, Թումանյանն այդպիսի բան ասել է, բայց ամենակարևորը երբ է ասել։ Թումանյանն ասել է այն ժամանակ, երբ մեր գրական լեզուն ձևավորման ընթացքում էր, եւ տակավին ձևավորված չէր վերջնական, ուրեմն մեր լեզուն որպես քերականական իրողությունների համակարգ։ Իսկ հիմա մենք դա ունենք։ Երբ Հայաստանում այն ժամանակ ամեն գյուղում մի քանի գրագետ մարդ կար, իսկ այսօր համատարած առաջանաչության սահմաններում, պարագայում հայտարարել, թե լեզուն պետք է թողնել, ով ինչպես պատահի խոսի, դա իհարկե սխալ է։ Հաջող ենք լսում, ասենք շատ բարձրաստիճան պաշտոնյա, որը խոսում է ուղղակի Երևանի խոսվածքով։ Էսենց է, տենց, այո եւ այն եւ այլն։ Այսինքն վտանգ կա, որ Երևանի խոսվածքը կամաց-կամաց փորձում է գրավել գրական հայերենի տեղը եւ հանդես գալ որպես համահայկական մի այսպես գրական լեզու։ Ինչպես պայքարել բանավոր խոսքի անաղարտության պահպանման համար եւ միթե միայն եթերն է մեղավոր հայերենի աղավաղման անշնորհակալ գործում։ Ըստ մասնագետների հանուն մաքուր հայերենի պայքարում անելիք ունեն ոչ միայն բուհերը, այլև մանկապարտեզն ու դպրոցը, արվեստագետներն ու մտավորականները, նաեւ իշխանությունները։ Չգիտեմ, բարձրաստիճան որ պաշտոնյային է դա վերապահված, լինի պարզապես հրամանագիր, լինի պարզապես որոշում, արտադրանք, որ եթերը օգտագործի ճիշտ գրական լեզուն։ Մարիանա Հակոբյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Երեխայի առողջապահական անձնագրի մշակույթի ներդրումից հետո Գյումրիում բարձրացել է առողջական հետևողականության ինդեքսը։ Միայն անցած երկու շաբաթում 100 երեխա է ծնվել Շիրակի մարզում, որտեղ բուժհաստատությունների պայմանները բարվոք են ու հագեցած ժամանակակից տեխնիկայով։ Կառավարությունը նախատեսում է բուժսարքավորումներով համալրել նաև մարզի ամենահեռավոր գյուղերի հիվանդանոցները։ Աննա Մարտիկյանն է պատմում։ Գյումրիի մանկական հիվանդանոցն անցած տարի աշխատել է շատ բարձր 85% ծանրաբեռնվածությամբ։ Պատճառը, սակայն, տնօրենի վստահեցմամբ ոչ թե երեխաների ավելի հաճախ հիվանդանալն է, այլ անցած տարի նույն ժամանակահատվածում ներդրված երեխայի առողջության անձնագիրն ու վկայականը։ Երբ լինում էին հիվանդներ, որ մենք էինք COVID-ի ասած ծնողներին համոզում, որ պետք է անպայման գտնվի հիվանդանոցում, որովհետև կարող լինել այս բարդությունները, այս տարի, երբ արդեն սերտիֆիկատը աշխատել, ճիշտ հակառակ պրոցեսը, շատ հիվանդներ, որոնք հանգիստ կարող են տան պայմաններում բուժվել, մենք չենք կարողանում իրենց դա, ուրեմն, բացատրել, որովհետև իրանք ուզում էին հիվանդանոցում։ Եթե առաջ պետք է գումարը կերբանից դան պայման տայես, թե որ այդ կնեն, չեմ իրանք ամեն ինչ կենին երեխեք։ Ծննդատան մարդաշատությունից ու երուզերից շատ է ուրախանում հատկապես տնորենը։ Շիրակի մարզնային խոցելի բնակավայրերից է, որտեղ ծնելիության նվազման տենդենց է նկատվում։ 2011-ին ծնելիության աճը տանելու նպատակով մի շարք ծրագրեր են իրականացվել։ Անվճար ծննդոկնությունից բացի Գյումրիի ծննդատանն ավելի բարձր կարգ է շնորվել բուժսարքավորումներով վերազինումն էլ իր հերթին։ Մարզի կդրվածքով եւ նաեւ Գյումրու ծննդատանը համալրվեցին նոր սարքավորումներ, իսկ շատ կարևորում եմ, որ մարզի այդ հերրավոր համասյայում նաև փոքր ծննդոկնության հիմնարկներում, ինչպիսին են Մարալիգը եւ հետագայում Արտիգը, տեղադրվեցին նաև մեր մանկական ՍԻՊԱՊ կոչվող սարքերը։ Շիրակում 2012-ին այս պահի դրությամբ 100 ծնունդ է գրանցվել։ Տարվա կտրվածքով մարզում ծնունդների աճի պիկը աշնանն է։ Բժիշկներն իրենց եզրակացությունն են արել, եթե երեխան ծնվում է աշնանը, ապա հայր արտագնա աշխատանքից վերադարձել է ձմռանը։ Անուն տարուն ենք դրել, 2.5 կիլոգրամ է ծնվել, շատ լավ բան է մայր լինելը, թող բոլորը զգան։ Ծննդատանը երեխայի բերկրանքը մայրը զգում է նրան կրծքին սեղմելով, իսկ ծննդատանից դուրս հարազատները հայկական կենացներով։ Անցած տարի 15 ծնունդ ենք ունեցել, իսկ նախանցած տարի 12 ծնունդ, 3 ծնունդով ավել է եղել, հիմա լավ պայմաններ ունենք։
2011-ին բուրսարքավորումներով հագեցած վերաբացվեց Ամասիայի առողջության կենտրոնը, որին տրամադրվեց նաև շտաբ բուժօգնության եւս 1 մեքենա։ Կառավարության ու տարբեր կազմակերպությունների միջոցով ոչ միայն Ամասիայի, նաև մարզի մյուս տարածաշրջանների ծննդատներն են համալրվել համապատասխան բուրսարքավորումներով։ Իսկ 2012-ին առողջապահության ոլորտում մարզում ամենամեծ սպասելիքը Գյումրիի նոր բազմագործառույց բժշկական կենտրոնի կառուցումն է, որն իր դռները կբացի գարնան բացվելուն պես։ Աննա Մարտիկյան, Հարություն Պապոյան, Առաջին լրատվական։ Եվ մարզաշխարհի հաջողություններից Գերմանիայի Օֆենբուրգ քաղաքում 3 անցկացված պրոֆեսիոնալ բռնցքամարտի Արթուր Աբրահամ Պաբլո Ֆարիաս մրցավեճն ավարտվեց մեր հայրենակցի տպավորիչ եւ փայլուն հաղթանակով։ Արթուր Աբրահամը 5-րդ ռաունդում ժամկետից շուտ հաղթանակ տարավ 23-ամյա արգենտինացու նկատմամբ, որ մինչեւ այս մարտը հաղթանակով էր ավարտել իր բոլոր 19 հանդիպումները՝ չհաշված 1 տեխնիկական պարտությունը։ Պաբլո Ֆարիասը փորձեց ակտիվ սկսել մրցամարտը, սակայն անմիջապես էլ բախվեց Աբրահամի հուժկ ու հակահարվածներին։ Սկսած արդեն առաջին ռաունդից այ մարզիկը ցույց տվեց, թե ով է մարտի իրական ֆավորիտը։ 5-րդ ռաունդում Արթուրի ուժգին հարվածները սկսեցին հասնել նպատակին եւ արգենտինացին իրար հետևից 3 անգամ հայտնվեց հատակին, որից հետո մրցամարտը դադարեցվեց։ Աբրահամը նոկաուտի ենթարկեց մրցակցին, տոնելով իր 33-րդ հաղթանակը պրոֆեսիոնալ բռնցքամարտում։ Արթուրը շատ վստահ հաղթանակ տոնեց, ապացուցելով, որ կարող է պայքարել աշխարհի չեմպիոնի տիտղոսը վերադարձնելու համար։ Հիշեցնեմ, որ Արթուր Աբրահամը երկարատև ընդմիջումից հետո վերադարձել է 2-րդ միջին քաշային կարգ, իսկ այս մրցավեճը որակավորման մրցամարտ էր չեմպիոնական տիտղոսի ճանապարհին։ Իրոք շատ բարդ էր, վերջին շրջանում ունեցա վերելքներ ու հանգումներ, եղան լավ ու վատ ժամանակներ, շատ դժվար էր գալ լավագույն մարզավիճակի, սակայն կարծես թե ստացվեց։ Շարունակեմ մարզվել և հուսով եմ մոտ ապագայում ձեռք կբերեմ կատարյալ մարզավիճակ, կմարզվեմ ոչ միայն իմ, այլ ընտանիքիս, երկրպագուներիս ու երկրիս համար։ Հոլանդիայի Վեյկանզե քաղաքում մեկնարկած Tata Steel շախմատային փառատոնում հաջող է մեկնարկել Հայաստանի առաջին շախմատիստը։ Ա մրցաշարի առաջին տուրում Լևոն Արոնյանը սև խաղակարերով 42-րդ քայլում պարտությանը մատնել ռուս գրոսմայստեր Սերգեյ Կարյակինին։ Երկրորդ տուրում Արոնյանը սպիտակ խաղակարերով խաղում է Միացյալ Նահանգները ներկայացնող Հիկարու Նակամուրայի հետ։ Հաղթանակներ են տարել նաև FIDE-ի վարկանիշային աղյուսակի առաջատար Մագնուս Կալսենն ու երիտասարդ հնդիկ գրոսմայստեր Անիշ Գիրին։ Նորվեգացին պարտությանը մատնել ադրբեջանցի Վուգար Հաշիմովին, իսկ Գիրին առավելության հասել փորձառու Բորիս Գելֆանդի նկատմամբ։ Այս պահին Արունյանը Նակամուրայի նկատմամբ մեծ առավելություն ունի, ընդանում է խաղի 5-րդ ժամը, պարտիան դեռ չի ավարտվել։ Մեր կիրակնորյալ լրազանվյուղն սպառվեց, առողջ եղեք։